Բնակչության աշխատանքի և սոցիալական պաշտպանության նախարարությանն առընթեր զբաղված շենպետական գործակալությունը շարունակում է միջոցներ ձեռնարկել ազատագրված տարածքներում վերաբնակված բնակիչների զբաղվածության ակտիվ ծրագրերով ապահովելու ուղղությամբ։ Այս մասին հայտնում է Բնակչության աշխատանքի և սոցիալական պաշտպանության նախարարությունը։ Տեղեկությունների համաձայն, այս բնակիչներից ավելի քան 4300-ը ապահովել է աշխատանքով։ Միաժամանակ աշխատանքներ են տարվում բնակիչների համար մասնագիտական ուսուցման դասընթացներ կազմակերպելու ուղղությամբ։ Գործատուների հետ համատեղ կազմակերպված մասնագիտական ուսուցման դասընթացներում արդեն ընդգրկվել է 206 բնակիչ։ Հայրենիք վերադարձած քաղաքացիներից 284 բնակիչ ընդգրկվել է ինքնազբաղվածության ծրագրում և այս ծրագրի շրջանակներում ստեղծել է սեփական փոքր տնտեսությունները։ Աշխատանքներ են տարվում վերոնշյալ բնակիչներից ևս 689 աշխատանքով ապահովելու ուղղությամբ։